Եվրամիության անդամակցելու հարցով հանրաքվե անցկացնելու կողմնակիցները շարունակում են ստորագրահավաքը։ Արդյոք այն կնշմարի Հայաստանի զարգացման նոր ուղին։ Պատրաստ են եվրոպացիները ընդունել մեզ իրենց ընտանիք, թե սա փակ դռները թակելու անիմաստ փորձ է։ Ինչ վտանգներ է իր մեջ թաքցնում արտաքին քաղաքական վեկտորի կտրուկ վերանայումը։ Եթերում հեռանկար բանավեճն է ակտուալ խնդիրների համապարփակ քննարկմամբ։ Արդեն 20 օր է, ինչ շարունակվում է Եվրամիության անդամակցելու հարցով հանրաքվե անցկացնելու պահանջով սկսված ստորագրահավաքը։ Ինչպես է այն ընթանում և ինչ հետևանքներ կունենա։ Այս հարցերի շուրջ այսօր կբանավիճեն Եվրաքվեի ստորագրահավաքի շտաբի հաղորդակցության հետ կապերի պատասխանատու Հովսեփ Խորշուդյանն ու մեդիա-փորձագետ Տիգրան Քոչարյանը։ Շնորհակալ եմ, որ այստեղ եք։ Ես առաջարկում եմ, որ այս թեմայով գործընկերոջս պատրաստած տեսանյութին ծանոթանանք և սկսենք մեր զրույցը։ Այս տարվա գարնանը Հայաստանի արտախորհրդարանական 4 ուժեր առաջարկեցին առաջիկա ամիսներին Հայաստանում անցկացնել Եվրամիությանն անդամակցելու հարցով հանրաքվե, վստահեցնելով, որ երկրի գլխավոր անվտանգային խնդրի լուծումն ու պետականության պահպանումը միայն Եվրամիությունը կարող է ապահովել։ Ջախջախիչ մեծամասնությամբ Եվրոխորհրդարանը քվեարկեց նրա օգտին, որ Հայաստանի Հանրապետությունը հայտ ներկայացնի և Եվրոխորհրդարանը պատրաստ է այդ հայտը պաշտպանել, դա պարզ ազդակ է, անցել է արդեն մի քանի ամիս։ Հունիսի 21-ին ազգային ժողովում այդ թեմայով խորհրդարանական լսումներ անցկացվեցին։ Եվրոպական ինտեգրման հանձնաժողովում ներգրավված պատգամավորներին իրենց կարծիքները ներկայացրին ոչ միայն արտախորհրդարանական ուժերի ներկայացուցիչները, այլև փորձագետներ, քաղաքագետներ։ Ժամանակը իսկապես չի սպասում։ Այն պահն է, որին ես անգլերեն չգիտեմ, բայց ասում են մոմենտում։ Այդ մոմենտումն է։ Սեփական տեսակետը հիմնավորելու համար անգամ այսպիսի դրսևորումներ եղան։ Այս տոքսիկ, այս թունավոր միջավայրից մեզ ազատում է պետք, և այդտեղ երկու կարծիք չի կարող լինել, սա պիտի ուղղակի շպրտվի։ Ուզեմ, որպեսզի այս ամբիոնից կարողանանք ուրեմն նաև այս զրոշի ներքո անցկացնել այս քննարկումները, կարծում եմ շատ ավելի գեղեցիկ և պատկերավոր կլինի, ես էլ կալոշ եմ։ Դուք Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի ամբիոնից հիմա կախել եք Եվրամիության դրոշը, ինչը խնդիր չի, բայց Հայաստանի Հանրապետության ազգային ժողովում Հայաստանի Հանրապետության դրոշը պետք է լինի, մնացածը արդեն քննարկումների և դրա լուծումների արդյունքն է։ Ազգային ժողովի այդ օրվա քննարկման ժամանակ քաղաքական ուժերը առաջարկեցին երամսյա ժամկետում հանրաքվե անցկացնել, սակայն ամեն ինչ միանշանակ չընդունվեց։ Բայց այսպես ասած, Եվրաքվեարկություն անցկացնելու գաղափարի հետևորդները դարձյալ պնդեցին, որ Հայաստանի Եվրաինտեգրումն այլ ընտրանք չունի, և դա քաղաքակրթության հարց է։ Զարգացման հեռանկարը այս օրակարգի հիմքում է, այս օրակարգի առանցքում է, և մենք ամեն ինչ անելու ենք, որպեսզի այս օրակարգը հաջողի, և մենք չենք նահանջելու այս նպատակից։ Չնայած Հայաստանը Եվրամիությանն անդամակցելու պաշտոնական հայտ չի ներկայացրել, բայց դեպի Եվրամիություն ձգտող հայաստանյան այս ուժերը սեպտեմբերի 5-ին էլ դիմեցին կենտրոնական ընտրական հանձնաժողով անդամակցության հարցով ստորագրահավաքի հնարավորություն ստանալու համար։ Կենտրոնական ընտրական հանձնաժողովը բավարարեց 51 քաղաքացիների դիմումը ազգային ժողովին օրենքի նախագիծ առաջարկելու համար, 50,000 ստորագրությունների հավաքման համար 60 օրյա ժամկետ սահմանվեց սեպտեմբերի 16-ից նոյեմբերի 14-ը ներառյալ։ Մայրաքաղաքի և մարզերի թաղապետարանների և համայնքապետարանների շենքերում բացվեցին ստորագրահավաքի կետեր։ Ընդհանուր գործընթացից զգոհ ենք, մենք համոզված ենք, որ 50,000-ի հավաքելը որևէ խնդիր չի առաջացնի, 3 օրվա մեջ հավաքվել է 10%-ը, մենք ունենք 60 օր։ Հայաստանի վարչապետը սեպտեմբերի 9-ին Եվրոպական հանձնաժողովի փոխնախագահ Եվրոպական կենսակերպի խթանման հարցերով հանձնակատարի հետ հանդիպմանը նշեց, որ
հատկապես նախորդ տարի եվրոպական խորհրդանում իր ունեցած ելույթից հետո Հայաստանում ընդնանում են քննարկումներ եվրոպական միության անդամ դառնալու գործընթաց սկսելու հնարավորության վերաբերյալ։ Սա պարզ հարց չէ, բայց դարձել է հայաստանյան քաղաքական օրակարգի մաս։ Ուստի անհրաժեշտ է այս թեմային մոտենալ մանրամասնորեն եւ համակողմանին։ Այստեղ կարևոր կլինի լսել նաեւ եվրոպական միության մեր գործընկերների դիտարկումները եւ խորհուրդները։ 2023-ի հոկտեմբերի 17-ին եվրոպական խորհրդարանում իր ելույթում Նիկոլ Փաշինյանը մասնավորապես հետեւյալներ ասել։ Հայաստանի Հանրապետությունը պատրաստ է առավել մոտ լինել եվրամիությանը, այնքան ինչքան եվրամիությունը դա հնարավոր կհամարի։ Եվրաքվեի նախաձեռնող խմբի անդամների խոսքով, եթե ստորագրությունները հավաքվեն, հասնեն ազգային ժողով, բայց իշխող մեծամասնությունը դեմ քվիարկի, միևնույն է, չեն հրաժարվի իրենց օրակարգից։ Կքննարկենք մյուս փուլի, այսինքն 300 000 ստորագրությամբ, որենք արդեն ժողովրդի կողմից ընդունելու գաղափար, այսինքն 300 000 ստորագրությամբ հանրաքվեի է դրվում եւ հանրաքվեով արդեն ժողովուրդն է ընդունում։ Եվրաինտեգրման ջատագովներն այս օրերին մայրաքաղաքում մարզերում դեպի Եվրոպա գնալու հեռանկարն աչքի առաջ ունենալով զրուցում են քաղաքացիների հետ, բաժանում բուկլետներ եւ անցկացնում յազեկման ակցիաներ, հույս ունենալով հավաքել անհրաժեշտ ստորագրությունները։ Օսեփ, դուք այն 51 քաղաքացիներից մեկն եք, ով նախաձեռնել էր այս գաղափարը, եւ ինչպես է գնահատում այդ ընթացքը, արդեն գրեթե 20 օր էին շարունակում այս ստորագրակը։ Օրինակ Արամ Սարգսյանը վստահություն հայտնեց, որ 50,000-ը խնդիր չէ կապահովեք, իսկ դուք Որերս մենք ասուլիս տվեցինք Արտակ Զենալյանի հետ եւ հրապարակեցինք 15 օրվա արդյունքների թվերը, որը որ 27,600, այսինքն 55%։ Առաջին 15 օրերի ընթացքում նշանակում է, այսինքն 1/4 ժամկետի 1/4-ն է անցել ընդամենը եւ մենք արդեն հավաքագրել ենք 55%, այսինքն դեպի մոտիվացված մարդիկ սկզբից են հենց, չէ՞, սովորաբար մասնակցում, հազիվ թե դինամիկան պահպանում։ Պատկերացրեք, դինամիկան աճում է։ Հա։ Եվ մենք կոչ ենք անում նաև քաղաքացիներին չթուլացնել տեմպը, որովհետև հիմա կան նաև այսպիսի դեզինֆորմացիա են տարածում, որ դե արդեն 50,000-ը հավաքվել է, կարող եք չգնալ, հա, այսպիսի ինչ որ տարբեր մարդիկ մեզ զանգում ասում են, ճիշտ է, որ իմաստ չունի գնալը, որովհետև 50,000-ը արդեն հավաքել եք։ Մենք ասում ենք, որ ոչ, դա ապատեղեկատվություն է, քաղաքացիները որքան ակտիվ մասնակցեն հիմա հենց, եւ շատերն էլ ասում են, դե մենք կմնանք 300,000-ի ժամանակ կստորագրենք, կամ ասում են, դե միջև ամսի 14 նոյեմբերի ժամկետ կամ ենք այն ժամանակ կստորագրենք։ Ես կոչ եմ անում օր առաջ գնալ ստորագրել, որովհետև նույնքան կարևոր է, որքան որ 50,000 հավաքելը, նույնքան կարևոր է, որ դա տեղի ունենա 1 ամսվա ընթացքում ստորագրավակի սկզբից ի վեր, որպեսզի մենք ցույց տանք նաև իշխանություններին, որ ժողովրդի մեջ, հասարակության մեջ այդ պահանջը մեծ է։ Խորհրդային տարիներին ասում են գերակատարել պլանը, հա։ Ну, կամ այդպես։ Տիգրան, իսկ դուք ինչ եք կարծում, ռեալ է։ Կարծիքը ռեալ է, բայց ամեն դեպքում ձեր նկատառումը ճիշտ է, որ սկզբում հավականին պասիոնալ զանգված սկզբից է գնում, հիմնականում ստորագրում եւ վերջում, որովհետեւ արդեն վերջում այն մարդիկ են ընդվում հայերի մեջ շատ օգտան կա այդ տարածված է, հա, վերջին օրերով ինչ որ բան անել, հա, այդ վերջին օրերի բզբզոցը, որ դուրս եկեք գնացեք ստորագրեք, իմ կարծիքով դա կլրացվի, բայց դա որևէ բան էականորեն չի փոխելու, որովհետեւ սա իմ կարծիքով, հանձնական կարծիքով, սա հանրակվեճի Եվրոպական միություն գնալու համար, սա ուղղակի պրոարևմտյան, այսպես ասենք, ուժերի ստուգատեսն է ապագա ընդրությունների ժամանակ մոտավորապես հասկանալ, քանի տոկոս կամ քանի հազար մարդ կգան իրենց համար կստորագրեն, որովհետև գլոբալային մասին անպայման, այսպես ասեմ, այս հանրակվեն ինքը իրայությամբ անիմաստ է, նույն հաջողությամբ կարելի անել, ուզում եք Էմիրատ դառնաք, հերթական, կամ ուզում եք ԱՄՆ-ին միանաք, այսինքն ուզում եք լինել չաղ ու հարուստ, թե ուզում եք մնալ, չգիտեմ, աղքատ ու բան, այդ principle-ները անում, ընդ որում խնդիրը որն է, որ գլոբալ առումով Եվրոպական միությունը, պարոն Խուրշեզյանը ինչ էլ ուզում էր ասի, ինքը դեռևս այն քայլերը, այն հրավերները, այն ուրեմն մեսիջները չի տվել Հայաստանին եւ երկար ժամանակ չի տալու, որ մենք պատրաստ ենք ձեզ ընդունել, այսինքն սա ուղղակի ցանկություն է եւ մարդկանց ցանկության դեմ ված ցանկություն չէ, այսպես ասեմ, էլի, բայց իրականության հետ ներկապային այդքանով կապ ունի, որ սա էլ եմ ասում, սա այն սոցիոլոգիան է լինելու, որը թույլ է տալու ստուգել, ինչքանով են Հայաստանում իրական պրոարևմտյան տրամադրությունները, որտեղ մի բանը, որ
դիտումներն են YouTube-ում կամ կոմենտների քանակն է, բայց ինչքան մարդ պատրաստ է, այսպես ասած, իր մի կետը փոքի ձիվանից եւ գնա քվեարկի արեմության ուղու համար, այստեղ կարելի է ասել, որ որոշակի ճշգրտումներով առնվազն արմատամետ ուժերը կհասկանան պոտենցիալ էլեկտորատը ինչքան է եւ որ ուղղությամբ պետք է աշխատել։ Դուք մեկ այլ հանրաքվեի կողմնակից էիք, հայաքվեին էիք սատարում, այդ իմաստով այ փորձը հայաքվեի, որքանով ապացուցեց, որ այս ուղին հանրաքվեի միջոցով խնդիր լուծելու իսկապես արդարացված է եւ աշխատում է։ Առանց վիրավորելու, հա, դիմացինից, բայց այո, հայաքվեն ինքը շատ նորմալ նախաձեռնություն էր, իմ կարծիքով, որտեղ քրականացնում էր Արցախի հանձնումը, և նաև ուրացումը, և դա իրոք հայակվե էր, հա, այսինքն այստեղ հայամետությունը առաջի պլանում էր դրված։ Չեմ ուզում համեմատեք, փորձը, այս ուտը գործընկերները։ Փորձը ես ձեզ ասեմ, օրինակ նույն հայակվեն ավելի վատ պայմանների մեջ էր անցնում, ի տարբերություն, կներեք, եվրակվե ասեմ, հա, եթե դեմ չեք։ Ինչպես էլ ասում եք մենք։ Եվրակվե, որովհետև օրինակ շաբաթ-կիրակի օրերը դռները փակ են թաղապետարանների հայակվեի համար, և գումարած նրան, օրինակ հայակվեի ինիցիատիվ խմբի մեջ չկային մարդիկ, ովքեր որոշակի ձևի ներգրավված են քաղաքականության մեջ կամ հանդիսանում են ֆրակցիայի ղեկավար, պրոիշխանական ֆրակցիայի ղեկավար Երևանի ավականիում, և այստեղ որոշակի, այսպես ասենք, խոչընդոտները, որոնք այն հայակվեի ժամանակ, եվրակվեի ժամանակ ես դա չեմ տեսնում։ Հայակվեն նույն, բայց նույն տեմպերով ես կարող եմ ասել, որ քվեարկության տրամաբանությունը, ստորագրահավաքի տրամաբանությունը մոտավորապես նույնն էր, որովհետև սկզբում մեծ թափ եղավ, հետո դադար եղավ, և հետո վերջում էլի մարդիկ ավելացան, ընդ որում նաև եվրակվեմ կարծեմ լինելու այն, որ հավաքվել է ոչ թե 50,000 ստորագրություն, այլ մի բան էլ ավել, պետք է որ 60-70,000-ի վրա կանգնեն, որպեսզի այդ ցույց տան, որ հազիվ են, ինչ որ հավաքել այդ բանը։ Իմ կարծիքով հաշվի առելեք 5,000-ի շուրջը լինելու։ Հայակվեի այդ ստորագրավակի փորձը հաշվի առելեք որոշում կայացնելիս։ Որեմ տեսեք, ի տարբերություն հայակվեի, մենք փորձում ենք օրենքի տառը պահպանել։ Ինչ եմ դա ասում, որովհետև հայակվեն փողոցներում ուներ կետեր, նույն օպերայի հրապարակում, թատերական հրապարակում, ազատության հրապարակում ինձ մոտեցել են, առաջարկել են ստորագրել, ասենք, հա, տեղում, որը օրենքի խախտում է։ Ըստ օրենքի միայն թաղապետարաններում, հատկացված տեղերում, թաղապետարանի ներկայացուցիչն ու հայ Երևանի դեպքում թաղապետարան, ընդհանրապես համայնքապետարան թիմ ընտրությունների թիմ մարմինների ներկայացուցիչը պետք է նստի, որպեսզի երկու կողմանի, հա, եւ պետության կամ տվյալ դեպքում տեղական ինքնակառավարման եւ նախաձեռնող խմբի ներկայացուցիչները այդ ստորագրությունները վավերացնեն։ Հայակվեի դեպքում այսպես դրսերում հավաքելով եւ այդ իմաստով այդ շաբաթ-կիրակին այդ հավասարակշռել է, հա։ Այսինքն իսկապես հաստատում եք, որ հայակվեի դեպքում դռները թաղապետարանի փակ էին, իսկ ձեր համար բաց են։ Չէ, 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 այդպեսի բան չասեց պարոն Քոչարյանը, ասաց, որ շաբաթ-կիրակի, շաբաթ-կիրակի օրերը փակ էին։ Իդեպ նոր է բացվել, երբ որ մենք տեսանք, որ այդ իրական խոչընդոտ է, շաբաթ-կիրակի մարդիկ, ովքեր որ աշխատում են այլ օրերին, շաբաթ-կիրակի նոր կարող են ստորագրեն, հա, դրա համար իրենց համար է հնարավորությունը ստեղծելու համար, ոչ թե որոշեցին գնալ փողոցներից այդ մարդկանց քվեները հավաքել օրենքի խախտումով, այլ գնալ այդ ճանապարհով խնդրել թաղապետարաններին կամ քաղաքապետարաններին, օրինակ Գյումրի քաղաքապետարանը համաձայնվեց։ Լավ, իսկ ինչքանով ճիշտ ընդհանրապես նման գլոբալ երկրի ազգի համար կարևորագույն հարցերը թույլ տալ, որ սովորական շարքային մարդը լուծի, որը քիչ բան է հասկանում միջազգային հարաբերություններից, քաղաքականությունից։ Ի վերջո մենք, հա, այդ պատվիրակել ենք նման խնդիրներ լուծելու իրավունքը, պարտականությունը քաղաքական իշխանություններին, հա, որոնք հավանաբար ավելի շատ բան են հասկանում, քան ես կամ շարքային քաղաքացին։ Ինչի պետք է նման հարցերը ընդհանրապես հանրակրկիտ լուծվեն, եթե կա արտգործնախարարություն, ազգային ժողով եւ կառավարություն։ Կոնկրետ այս հանրակրկիտ կապված ես ասացի հիմնական նպատակը որն է, եւ իմ կարծիքով ինչի համար է դա նախաձեռնում եմ, եմ ասում, դա ստուգել մոտավորապես ինչ տոկոս է, ինչքան մարդ։ Այդ հասկացա, բայց ընդհանրապես այդ պոպուլիզմի դրսևորում չի արդյոք այն, երբ ասում ենք այ թող ժողովուրդը որոշի, թող ազգային ժողովրդավարությունն է, դա պոպուլիզմ չի։ Մեր համանդրությամբ, պարոն Երկանյան, այնպես է գրված, որ որոշակի հարցեր ժողովուրդն է որոշում, դեռ մենք պետք է հետևենք սա, չնայած իշխանությունները ամեն օր կներեք բարձրամար բռնաբարում են համանդրությունը, բայց պետական բյուջեի այդ մուտքային, ելքային մասերն էլ որոշենք, որ շահային քաղաքացի որոշի։ Ես ասեմ, մեր
երկրի ղեկավարը, Հայաստանի ղեկավարը ժամանակին ասներ, որ մենք հրապարակում ենք որոշել Արցախի հարցը, բայց հետո մոռացան։ Հունական ագորաների փոխ։ Հիմա այն եմ ասում, սահմանադրության գրված է, որ այս եղանակը կա, որ կա, որով կարելի է անել, նույնն էլ այսօր Հայքվեի դեպքում էլի այդպես եղավ, ընդ որում ես ասեմ, որ ես Հայաքվեի նախաձեռնող խմբի անդամ չեմ եւ այլն ուղղակի գնացել ստորագրել եմ։ Եվ նույնն էլ այստեղ, այսինքն կա այդ հնարավորությունը հավաքել մոտավորապես ինչ որ բան ցույց տալ այն այդ։ Լավ է թե վատ, ճիշտ է թե չէ, օրինակ ես համարում եմ, որ պետք է որոշում կայացնեն մարդիկ, ովքեր ինձանից շատ են ասում։ Դա ճիշտանում է ճիշտ, որովհետև ժողովրդը պետք է պատասխանատվություն կրի իր որոշումների համար։ Ընտրությունների է մասնակցում ժողովը։ Ընտրությունների հարակվել կարող է մասնակցել, այսինքն այստեղ վերջի վերջո պետք է որոշվի այս մարդիկ ուզում են, թե չեն ուզում։ Ինչ է կարծում, իսկապես սա ճիշտ ուղին է, թե որոշել ենք սահմանադրությամբ ժողովուրդը իր իշխանության իրավունքը, իսկ ժողովուրդը սուվերենն է պետության եւ ինքն է իշխանության կրողը հիմնական, իրացնում է ընտրությունների միջոցով եւ հանրակրթվեների միջոցով։ Եւ այս ստորագրահավաքները նաեւ հանրակրթվեների տեսակի տեսակներից մեկն է, որով բերում է հանրակրթվի։ Օրինակ առաջի փուլով ազգային ժողով խնդիրը, ինչու հանրակրթվով չենք լուծում։ Որ հարցը։ Հարկ բարձրացնելու դուք բարձրացնելու։ Որտե՞ղ սա ռազմավարական ընտրության խնդիր է։ Սա վեկտորային արտաքին քաղաքական վեկտորի փոփոխության խնդիր է եւ դա պետք է անի իշխանությունը, բայց իշխանությունը չունի այդ մանդատը, որտեղ ինքնընտրությունների ժամանակ նման հարց ընդհանրապես չի բարձրացրել։ Դրա համար մենք չենք կարծում, որ պետք է սպասել մյուս ընտրություններին, ու դեղ համաձայն չեմ գործընկերոջ հետ, որ ինչ որ նախընտրական բաներ ունի սա, իդեպ իշխանությունների մեջ էլ շատերը մտահոգ են, որ սա այսպես նախընտրական դրոշ վերցնելու, այսինքն եվրոինտեգրման դրոշը եւ արևմտյան կողմնորոշման դրոշը վերցնելու, շատերը ասում են մեր ձեռքից խլելու փորձ է իրականում։ Ես օրինակ որևէ ընտրության չեմ պատրաստվում մասնակցել, բայց ես գործընթացում մտել եմ, որտեղ ես կարծում եմ, որ եվրոպական ինտեգրման հարցը եվրոմիության անդամության մակարդակով առանցքային նշանակություն ունի մեր անվտանգության, մեր բարեկեցության, մեր կրթության, գիտության, բոլոր այդ ոլորտների զարգացման համար։ Այն էլ այս տարածաշրջանում, որտեղ այսպիսի պայթունավտանգ, անորոշ շրջան ենք ապրում եւ բազմաթիվ վտանգներ, սպառնալիքներ կան Հայաստանի համար։ Այնպես որ ժողովուրդը այո, ինքը պետք է որոշի եւ ինքը պատասխանատու լինի այդ որոշման համար, որ Հայաստանը պետք է դառնա Եվրամիության անդամ։ Եվ հիմա այդ հարցումները մեր ցույց են տալիս, որ այդպես էլ կա ժողովրդի բացարձակ մեծամասնություն դրան կողմնակից է, որտեղ նաեւ խորը հիասթափություն ունի նախքին այսպես կոչված դաշնակցից պահվածքի համար, ոնց վերաբերվեց Արցախի դեպքում, Հայաստանի դեմ հարցակման Ադրբեջանի, հա, այդ բոլորը գիտենք։ Վրաստանում նույնպես նման հանրակրթվի անցկացվեց, որի արդյունքներով ակնհայտ դարձավ, որ ժողովրդի ճնշող մեծամասնությունը եվրոինտեգրման կողմնակից է։ Այդ հանրակրթվեն զրո նշանակություն ունեցավ, քանի որ օրինական ընտրություններում իշխանության եկած նոր քաղաքական ուժը, դրա ձևավորած վարչակազմը հակառակ ուղով սկսեց զարգացնել երկիրը։ Այս դեպքում ինչ արժեք ունի հանրակրթվեն, եթե միևնույն է վարչակազմն է որոշում կայացնելու ի վերջո։ Բայց վարչակազմը Վրաստանի ինչ է ասում։ Ինքը ասում է, ես էլի ձգտում եմ Եվրոմիության անդամ դառնալու։ Դե գործնականում խոսենք իրական, հա, ուրեմն Վրաստանը հաշվում է։ Պաշտոնական կուրսը իրեն շարունակվում է, դա։ Իրենք ասում են, մենք ընդհանրեն չոր օրենքներ ենք ընդունում, որ եվրոպացիները դուրս չի գալիս։ Ես էլ եմ կարծում, որ իրենք սխալ ճանապարհով են տանում եւ հակասում են իրենց իշխանությանը, որտեղ դուք ասում եք հանրակրթվի, բայց այն հանրակրթվեց, բացի իշխանության մեջ կետ են մտցրել, որով Եվրամիության անդամությունը դարձել է Վրաստանի իշխանությունների արտաքին քաղաքականության պարտադիր ուղենիշ։ Այնպես որ ես չեմ ուզում հիմա շատ խառնվել հարևան Վրաստանի գործերի մեջ այդ իմաստով, բայց մեր ուղին մենք ենք որոշելու, ոչ նայելու ենք Վրաստանին, ոչ նայելու ենք ուրիշ տեղերին։ Եթե մեր համար դա ճիշտ ճանապարհ է, ժողովրդը ոնց որ թե դա է ասում, եւ ես ստորագրահավաքի արդյունքները դրա մասին եմ խոսում, ուրեմն այդ ճանապարհով է պետք է գնանք։ Գիտեն, Վրաստանի փորձը ինչ ցույց տվեց։ Հնարավոր է այդ անտեսել հետագայում այդ հանրակրթվեի արդյունքը, ինչպես Վրաստանում է, ինձ թվում է, կարճ ընդդեմ պատմեմ, որ երկու օքի կինո են նայում եւ մեկը լարի վրա գնում անդունդի վրա եւ ասում են, ընկեր, ասում այս 4-րդ անգամ ես նայում, ինքը անդադ վերջում ընկնում, ասում է, չի, ասում է, այս անգամ կարող է չընկնի, էլի։ Հիմա այստեղ չգիտես ինչ է, մենք մտածում ենք, որ մենք ենք հենց այն ընտրյալ երկիրը, որ բոլոր երկրները մի կողմ, այ Հայաստանը միանգամից հենց կհայտնվի Եվրամիության մեջ, եւ մարդկանց այսպես շահագրել, որ մենք դառնանք Եվրոպական միության անդամ։ Վրացիների օրինակը մեզ համար օրինակ շատ կարևոր է, որովհետեւ այդ մարդիկ գնացին, հա, ունեցան որոշակի կորուստներ այդ թվում տարածքային, ճանապարհի կեսին պարզվեց, որ ոչ թե Եվրամիությունն են գնում, այլ Թուրքիա են գնում, այդտեղ Աջերան
համարը թուրքականացվեց։ Հիմա ուզում են հասկանան այս մեր բռնած ուղին ինչքանով էր ճիշտ, այսինքն մենք ինչ-որ տեղ գնացինք, Եվրամիության անդամ չդառանք, բայց ինչ հնարավոր է կործեցինք, այդտեղ տնտեսական մասը, եւ ասում են մի հատ հետ քաշվենք, մի հատ նայենք ինչ իրավիճակ կա, որում էլ եմ ասում, Վրաստանը չի հրաժարվել ոչ սահմանադրությունից, կարծեմ մինչեւ 2030 թիվն է պետք է ինչ-որ Եվրամիության անդամ դառնան իրենց նպատակն է, բայց այս մարդիկ ասում են հոգ, մի հատ այսինքն sense կուրորեն չգնանք այդ Եվրամիությունը, մի հատ հաշվենք, եւ օրինակ Աբխազիան եւ Օսեթիան Եվրամիություն գնալու ճանապարհով իրանք վերադարձնել չեն կարող։ Այստեղ իրանք հասկացել են, որ առնվազն այն ատելությունը, որ իրանք մոտ կա Ռուսաստանի հանդեպ եւ այն խնդիրները, որոնք առաջացան Ռուսաստանի թշնամանալու հետևանքով, բայց այլ երկրների գարանտիա չունենալով, իրենք այդ խնդիրը ունեցան։ Հիմա մենք նույն խնդիրը ունենք։ Տեսեք, գլոբալ առումով Եվրամիությունը վատ բան չէ, հա, բայց մեզ Եվրամիությունը տավյալ պայն այդքան էլ պետք չի, ինչ պատճառով, մեզ պետք են հիմնականում անվտանգություն, հա, անվտանգությունը Եվրամիությունը չի ապահովում, անվտանգությունը ապահովում է ՆԱՏՕ-ն, իսկ ՆԱՏՕ-ն այստեղ ունի Թուրքիա, այսինքն եթե ինչ-որ մենք գնանք դեպի ՆԱՏՕ կամ փորձենք ՆԱՏՕ-ի անդամ դառնանք, մեր մեծ եղբայրը դառնալու է Թուրքիան, Թուրքիան է տիրությունը։ Ամերիկան հետ դառնա Թուրքիան։ Ամերիկան փորձան, Եվրամիությունը դա տնտեսությունն է գլոբալ առումով, չէ՞, համաձայնեք։ Տնտեսությունը հիմա էլ այդքան էլ վատ չի ապրում Հայաստանը, ավելին հիմա Հայաստանը կարողանում է վաճառել այն, ինչ որ Եվրամիությունը չի կարողանում վաճառի քվոտաների պատճառով եւ քանակի պատճառով։ Այս հարցը բազմիցս արծարծվել ու ուսումնասիրել եւ այլ նույնը եղավ Վրաստան, հա, որտեղ Ռուսաստանի շուկան շատ ավելի ընդունելի եւ պահանջները ավելի քիչ են, չնայած մեկը մեջ նաեւ լինում են բացատրում են, որ տեսեք, այդ ձեր ցուպիկները ձեզ պահեք, հա, դուք մնացեք, բայց Եվրամիությունը դա խնդիր է լինելու։ Մյուս հարցը, Հայաստանը Եվրոպա չի տարածկայինով, հա, այստեղ խնդիր է լինելու։ Միջել է աշխարհակաղակականի մասով միջ Եվրոպայի մասը, այն Եվրոպան կազմիացված է, այսինքն ստեղ կա Թուրքիա, ստեղ կա Վրաստան, որը դուփումա տեղում, կա Իրան եւ կա Ադրբեջան, որոնք հաստատ Եվրոպական միության անդամ չեն պատրաստում դառնալ, այսինքն զուտ լոգիստիկ հարցեր էլ կարող են առաջանալ, բայց եմ ասում, թիվ 1 հարցը Հայաստանի մեր անվտանգության հարցն է, միջև անվտանգության հարցը մենք չենք կարևորում, մենք դա չենք կարող, ասա ցավոք սրտի Եվրոպական միությունը նույն ԱՄՆ-ն էլ ոչ մի գլոբալ առումը մեր անվտանգության կարան երաշխիք չեն կարողանում ես դապել։ Շնորհակալ եմ, մենք էստեղ ակադեմիական զրույց ենք վարում, բայց հետաքրքիր է, թե ինչ են մտածում նույն այս թեմայի մասին սովորական մարդիկ, որոնք կամ մասնակցել են հանրակավակին, հանրակվեին, կամ չեն ցանկանում։ Ես խնդրեմ ուղղակի հնարություն տալ մի քանի կետ այն արձագանքին անմիջապես տեսանյութից հետո։ Շատ կուզեի, որ Հայաստանը լինի Եվրամիության անդամ։ Ժողովուրդը որոշի, դրա հանդեպ թող առաջ գնան, ինչ ասեմ։ Հայաստանը պետք է լինի Եվրամիության անդամ։ Ընդհանրապես դեմ եմ դրան ես։ Դրական եմ վերաբերվում։ Դեմ եմ տվյալ նախաձեռնությանը։ Կյանքում չէի մտածի, որ այդ ճանապարհը ես կբռնեմ, որտեղ սոտկի սովետի մարդ եմ ես։ Պատրաստենք այդ արժեհամակարգերի ոնց որ մասնակիցը լինելու, թե չէ, մենք ուրիշ տարածքի ժողովուրդ ենք։ Ու չեմ կարծում, որ մենք այդքանով կարելի է լավը վերցնել զուտ ու օգտագործել մեր մոտ հարմարստել մեզ։ Եվրոպական երկրներ գնալը ավելի հեշտ լինի, հեշտ տրվի ուսանողներին, թեկոս արտերկրում սովորելու հնարավորությունները մեծանան։ Եկեք հեքիաթների չհավատանք, լավ։ Շուտ էր պետք գնալ։ Մի 4 տարի առաջ եթե գնայինք, արդեն հասած կլինեինք։ Դժվարանում եմ պատասխանել։ Կարող է պատահ եւ լավ է լինի։ Ամեն դեպքում վատ վիճակի մեջ ենք։ Պետք է փորձենք ամեն ինչ։ Ուզում ենք լավ ապրել։ Ես ապագան այնտեղ եմ տեսնում։ Ես ուր արևմուտք ուր, մենք արևելք ենք։ Սա արևելքի կենտրոնն է։ Վերջ։ Ցանկանաք վիճել վերջի այդ ասացի հետ, թե Տիգրանի ասացի հետ։ Մենք ինքներս պետք է որոշենք, մենք ինչ ենք։ Եթե ժողովուրդը որոշի, որ մենք արևելք չենք, այլ մենք նաև եվրոպական քաղաքակրթության մաս ենք, հա, այդ դեպքում կլինի, բայց արևելքի մեջ էլ բան պետք չի տեսնել, արևելք, արևմուտք, դա շատ պայմանական հասկացողություններ է, հա, արևելքում էլ կա շատ հետաքրքիր փիլիսոփայություններ, Չինաստանում, Հնդկաստանում եւ այլն, բայց մենք քաղաքակրթորեն արևմուտքի մաս ենք, եվրոպական քաղաքակրթության ակունքներում ենք կանգնած եղել նաև, պատահական չի, որ եվրոպական կարևորագույն փիլիսոփայական հոսանքներից սկսած, ուրեմն ազդվել են հայկական Պավլիկյաններից հենց սկսած այդ արտագաղթերը, կատարները եւ այլ հիմա շատ չխորանան, բայց կուզենամ անդրադառնալ պարոն Քոչյանի մի քանի ասած փաստարկներին։ Սկսենք նրանից, որ տարածաշրջանը այնքան էլ չի կտրված Եվրոպային, ոնց որ ներկայացվում է, թե Վրաստանը, թե Թուրքիան Եվրոմիության տեխնացու անդամներ են, հա, երկուսն էլ ձգտում են Եվրոմիության անդամ դառնալ, եւ Հայաստանը այդտեղ կղզյակ չի լինելու, այդ մեկ։ Երկրորդը, Վրաստանի պահով կարող եմ ասել, որ համաձայն չեմ, որ քանի տարի են ձգտում դառնալ
գնալ Եվրամիության անդամ կարգով։ Որտեղ պետքա ճամփանշնին համապատասխանել։ Չէ, բայց ասեք, էլի մոտավորապես էլի 40-60-ի։ Չէ, բայց Վրաստանը նոր է։ Վրաստան 13 թվականից հետո է ասոցիացիան համաձայնագիրը ստորագրել, այնպես որ շատ երկար չի Վրաստանի ճանապարհը, որ մենք էլ ֆիքսենք, որ առնվազն 10-20 տարի երկրները չեն կարող Եվրամիության անդամ դառնալ։ Իսկ երկրներ կան, որ շատ կարճ ժամանակում դառնում, այդքան արևելաեվրոպական շատ երկրներ, Խորվաթիան վերջերս դարձավ։ Այնպես որ մենք այդ հնարավորությունն ունենք, եթե որ ասում եք, որ թույլ տվեք ես ամեն դեպքում ավարտեմ, հա, ես էլ լսում։ Ուրեմն, եթե որ դուք ասում եք, որ մեզ ոչ մեկ այնտեղ չի սպասում հրավեր չի եղել, այլ պաշտոնական հրավեր Եվրամիությունը որևէ մեկին չի տալիս, բայց եթե որ Եվրոպարլամենտը, որի մասին նաև ձեր ռեպորտաժում կար, արտահայտվում է գրեթե միաձայն եւ այդ դուրը բացում է Հայաստանի համար, դա չտեսնված բաների դեպք, որևէ մեկի համար այդպիսի դուր չի բացվել Եվրոպարլամենտի թեկուզ մակարդակով։ Երկրորդը, ինչ վերաբերում է Օսեթիային, Աբխազիային, ես համաձայն չեմ, որ միակ տարբերակը, որ Եվրոմիության մեջ լինելով իրենք այդ հույս չեն կարող ունենալ, որ դրանք վերադառնան Վրաստան։ Հակառակը, ես էլ կարծում եմ, որ միայն Եվրոմիության անդամ դառնալով այդ երկուսը, եւ Օսեթիան եւ Աբխազիան, իրենք իրենց ոտով կվերադառնան Վրաստան, իրենց ապահովելով իրենց եւ անվտանգություն, եւ ինքնորոշման իրավունքը Վրաստանի տարածքային ամբողջականության շրջանակներում։ Եվ ուզում ասեմ, այդ Կոսովոյի տարբերակը նաև կա վերջի վերջո, հա, դա եվրոպական տարբերակ է, ոչ թե ռուսական։ Ռուսաստանը չի որոշում ընդհանրապես, երկրները մեծ գլոբալ հաշվով անկախանում են որևէ մեկից, թե ուրեմն մնում են այդ երկրի կազմում, այլ արևմուտքն է որոշում։ Եվ վերջի վերջո այդ սուպիկների բանի պահը, որի մասին ես էլ եմ անընդհատ խոսում, ստանդարտները բարձր են եվրոպական։ Իհարկե մեր ապրանքները այսօր Ռուսաստանն ավելի շատ գնում, որովհետև այնտեղ ստանդարտներն չեն նայում։ Չնայած պաշտոնապես ՅԱՏՄ ստանդարտները շատ դեպքում ավելի խիստ են, քան եվրոպականը, բայց այնտեղ ոչ մեկ չի նայում դրան։ Կաշարքով կարելի է դա հաղթահարել, բայց դրա արդյունքում այդ ցուպիկները մենք ենք ուտում, այդ հիվանդությունները մենք ենք ստանում, մենք մեր կյանքի որակը բարձրացնելու համար նաև պետք է պարտադրենք մեր բիզնեսներին, սկզբից հորդորելով, խնդրելով, հետո չափարիչներ պարտադրելով եվրոպական ստանդարտի, որ որակով ապրանք պարտադրեն, որ մենք էլ չուտենք, թունավորվենք, քաղցկեղ կպնենք, դառնանք աշխարհի քաղցկեղ մակարդակով ամենավատ ցուցանիշներ ունեցող երկրներից մեկը, եւ այլն, եւ այլն, դա վերաբերում է ջրին, եւ օդին, էկոլոգիան, այդ ամեն ինչը եվրոստանդարտ է, եւ վերջապես անվտանգության հարցը։ Այսօր եվրոպական դիտորդներն են կանգնած մեր սահմանին, եւ ինչ կանգնել են սահմանին, դրանից հետո Ադրբեջանը ոչ մի սանտիմետր հող մեզանից չի կարողացել ծախսել։ Դրա հետևանքով։ Նաեւ, իհարկե, նաեւ։ Պատահական չի, որ ես հնարավորություն գտա։ Եկա եվրոպական գործիք, հա, անվտանգային, դու գիտեք, հա, որով 10 միլիոն դոլարի կարգի արդեն Հայաստան հատկացվել է, առայժմ ոչ լետալ զենքի ձևով, այլ ինչ որ ուժանդակություն տրեյնինգների եւ այլն, որը էլի պակաս կարեւոր չի, European Peace Facility-ի մասին է խոսքը, որին այդքան դիմադրեց Ադրբեջանը։ Ոչինչ, մյուս փուլերով նաեւ լետալ զենք կարող է փոխանցվի, ոնց որ այդ նույն գործիքով Ուկրաինային միլիարդավոր դոլարների մահաբեր զենք է փոխանցվում։ Դե Ուկրաինայում իրավիճակը այլ է, համաձայնվել։ Ճիշտ է, բայց ամեն դեպքում, երբ որ ասում են, որ Եվրոպան անվտանգության մասին չի, Եվրոպան էլ, ՆԱՏՕ-ն էլ, այդ ամեն ինչը արևմտքի մասը փոխանցում։ Որա մի երկիր լինի Եվրամիության անդամ, բայց ունենա իր տարածքում Ռուսաստանի ռազմական բազա, որը, եթե չեմ սխալվում, մինչև 45 թվականը առնվազն դեռ այստեղ պետք է լինի։ Մինչև 40 թվականը, բայց ամեն դեպքում ես չեմ կարծում, որ մինչև 40 թվականը կձգի, որտեղ այդ բազան ուներ պարտավորություններ, որը խախտել է, այդ պարտավորություններից մեկն էր նաև, եւ երկարաձգվեց իր ժամկետը հենց այդ պարտավորությունը ստանձնելու շնորհիվ, որ արևելյան սահմանը Հայաստան եւս պետք է պաշտպանի։ Բազան, ոչ թե հապկը։ Մենք ասում ենք հապկից դուրս գալ, որտեղ չպաշտպանեց եւ այլն։ Հապկի մասին չեմ խոսում, բազայի մասին։ Չպաշտպանեց, որտեղ բազան իր պարտավորության մեջ կար։ Իսկ իրենց զինվորները ինչ արեցին Վարտենիսում։ Մի օր առաջ ադրբեջանական հարձակումից ճողոպրեցին իրենց դիրքերից եւ այդ դիրքերը ադրբեջանցիները եկան նստեցին։ Այսինքն ոչ միայն չպաշտպանեցին, դավաճանեցին իրենց պարտավորությունները։ Ռուսաստանը ինքնակամ է բազան հանելու, թե մենք պետք է ասենք հեռացեք։ Այդ ժամանակը ցույց կտա, հիմա այդ հարցը դրված չի, ոչ մեկ չի քննարկում։ Բայց հնարավոր է բազա ունենալով լինել Եվրամիության անդամ։ Չհնարավոր չի, այդ ճանապարհը սկսելն է հնարավոր։ Ճանապարհը սկսենք, այդ ընթացքում ոնց որ Վրաստանը կամաց-կամաց կներեք, էլի Ադրբեջանը գաբալայից հանեց դուրս, շպրտեց ռուսական ժողովրդին, ստիպեց Արցախից ռուս այսպես կոչված խաղապաները դուրս եկան, ուրեմն չեն կարողանալու այդ բազան հանել, որ լրիվ խախտումներով այնտեղ մեր իր պարտավորությունները խախտելով մնացել է, ինչով է ապահովում ես, ոչ մի բանով չի ապահովում, եւ Թուրքիայից մեր անվտանգությունը հենց պետք է ապահովի այն, որ մենք արևմուտքի հետ մերձենալու ենք մեր հարաբերությունները, եւ Թուրքիայի թշնամական հարաբերությունները վերջապես դադար են, որտեղ այլ տարբերակ քան Թուրքիայի հետ նորմալ հարաբերություններ ունենալը մենք չունենք։ Մնացած բոլոր այդ տարբերակները, որը ընդհանրում է Սևրի պայմանագրով, ինչ որ մեր տարածքները վերադարձնել, չգիտեմ, կամ միջև Կիլիկիա հասնել, այդ աբսուրդի հեքիաթների ժանրից են, որը ուղղակի պարտադրում են Հայաստանին ինքնաոչնչացում։ Այ հիմա արձագանք եք տիրա։ Այս հարցը մտածի, որ ձեզ չխանգարում ձեր երկու ցանը։
դե կարձականքելու բան չկա, որովհետև այս նույն կլիշեները, շտամպերը, հիմա նայեք, ասեք շատ կարևոր բառ ասեց, հա, Ուկրաինա, մեզ պետք է Ուկրաինա դառնալ, այսինքն մեզ պետք է մեզ զինեն, հա, ու մենք էլ գնանք Ռուսաստանի հետ կռիվ անենք։ Ռուսաստանը չի պատրաստվում։ Ես ձեզ լսեցի եւ այլն, էլի։ Այն որ Վրաստանը Եվրոպա միուս Եվրոպական միություն մտնելով կամ ՆԱՏՕ Աբխազիան Օսեթիան հետ աբերելու դա հեքիաթա, իրանց իշխանցներն են արդեն հասկացել, որ այդ ճանապարհով անհնար է որևէ բանի հասնել, եւ իրենք ուրեմն այլ ռազմավարություն են մշակում, որով փորձում են միգուցե ինչ որ ձեւի լեզու գտնելով նույն Ռուսաստանի հետ այս հարցերը լուծել։ Ուրեմն այսպիսի բարեր եւ բարակ կապակցներ, ես հիշում եմ 90-91-92 թվականներին, հա, երբ որ մենք ուրիշ հարևան չունենք բացի Թուրքիայից, մենք Թուրքիայի հետ պետք է ինչ-որ լավանանք եւ այլն։ Դե համաձայն եք, դրանից հետո, այսպես ասած, իրավիճակ է փոխվել։ Դրանից հետո Թուրքիան Նախճեվանից արդեն ուզում էր հարձակվել Հայաստանի վրա եւ Մարշալ Շապաշնիկովի ուրեմն գորալուց հետո Թուրքիայի վրա եւ նաեւ որոշակի ամերիկայի դեսպանատները չեմ ասում։ Դե այս ժամանակ գորում էին, այսօր գորում են։ Չէ, այսինքն գիտեք որ նստեղ մարդիկ չեն հասկանում, որ Թուրքը չի փոխվել։ Հիմա եթե դուք այս հարցը պարոն Հովսեփ ասումա որ ռուսն է փոխվել։ Եթե այս հարցը դուք անեք 1 տարի առաջ Արցախում, օրինակ, եւ ասեք դուք ցանկություն ունեք Եվրոպական միություն մտնելու, հիմնական մասը ասելու էր, հա, եթե դու մարդուն մոտենում ես ասում ես, այն եմ ասում այդ օրինակ, ուզում ես փող ունենաս, թե ուզում ես փող չունենաս, ասելու ուզում եմ փող ունենամ, բայց եթե դուք շարունակությունն ասեք, իսկ դու ուզում ես Եվրոպական միության անդամ դառնաս, բայց Եվրոպական միությունը կբերի Փաշինյանին Պրահա, կնստասնի ու կասի, որ պետք է ճանաչես Արցախի, Արցախ-Ադրբեջանի կազմում եւ Ադրբեջանի տարածքային ամբողջականքն, այս մարդիկ ուրիշ բան կասեն, այս մարդկանց ասեք, որոնք են հետևանքները լինել, իսկ հետևանքները լինելու են այսպես թե այնպես, այս մարդկանց բացատրիկ ինչ է լինելու, Կարնեգի Ֆաունդեյշնի փոխնախագահան կանգնում է բացի բաց, ձեր գոհեգաներից մեկին կարծեմ, ասում է, որ Հայաստանը պետք է մի քանի դժվար ձմեռ անցնի, ինչի՞ պետք է դժվար ձմեռներ անցնենք, հանուն ինչի՞, այն դժվար ձմեռները հանուն Արցախի էր, հիմա այս իշխանությունը եւ այս իշխանության սատարող Եվրոպամետ ուժերը ձեռները դվացել են Արցախից, իրանց համար Եվրոպական միությունը բարձրագույն արժեք, ինձ համար ազատ Արցախն է բարձրագույն արժեք, այսինքն Արցախից հրաժարվելով փորձել Եվրոպական ուղղությունը բռնել, դա ոչ մի բան թույլ չի տալիս։ Ի վերջո պետք է հասկանանք, այս տարածաշրջանը ինչքան են մենք Եվրոպական մենտալիտետ ունենանք կամ անցյալ ունենանք, եւ բոլորս, երևի դուք եք եսել, պարոն Խուրշիդյանն էլ, մենք մեծացել ենք նաեւ այդ գրքերի վրա, հա, չգիտեմ, Ձումային կարդացել, ես իմ ինչ-որ գերմանական բան են կարդացել, են Եվրոպան ենք տեսել քրիստոնեական հետաքրքիր, որը մեզ գերել է, հա, դա մի ուրիշ բան է, բայց ներկայումս սա արդեն ուրիշ բան է, եւ մեր տարածաշրջանում մեզ ուղղակի հում-հում կուտեն, եթե մենք մեր անվտանգության հարցը չապահովենք։ Իսկ մենք ընկել ենք մի տեղ, մի բանի հետևից, որը լավ է հնչում, բայց այդ անվտանգությունը չի ապահովում։ Ես բազմիցս զրուցել եմ տարբեր փորձագետների հետ, այդ թվում Պրոիշխանական, Արտասամանյան եւ այլն, եւ իրենք ասում են՝ «Նայի Հայաստանում ինչքան լավ է վիճակը», ասում են՝ «Անվտանգությունը»։ Անվտանգությունը, մինչև դու քո դուռը երկաթից չես սարկում, դու ինչքան ուզում ես ժողովրդավարություն քո ընտանիքում արա, թանկարժեք ապրանք վեր դսրել, լավագույն ուտելիքը բիրքո սառնարանում տեղավորի, դու չես կարողանա այդ հարցանել։ Իսկ մենք էլ եմ ասում, չունեցալով ինչ-որ մի երաշխիք որևէ տեղից, հա, մենք բռնում ենք այն ճանապարհը, որը բռնել էր Վրաստանը, որը բռնել է Ուկրաինան, չգիտես ինչի ճշնամանում ենք Ռուսաստանի հետ, Ռուսաստանի հետ էլ բավականին շատ հարցեր կա, բայց չունենալով մի ինչ-որ կոնկրետ երաշխավոր, դու թողում ես ու գնում ես շփատերազմական իրավիճակի մեջ, ես մտնում բազա ես, բավարարացում չեն կանելու, պատերազմ են, ես, այսինքն հարցեր կան, որ պետք չի խաղալ այս ժողովրդի հետ, հա, էլի եմ ասում, եթե մենք փողոցը մոտենանք, ասենք, կուզես լավ ապրես, ասի կուզեմ լավ ապրես, բայց ասեն կուզես լավ ապրես, բայց աղջիկդ, չգիտեմ, թուրքը տանի կոպիտ ասած, էլի ասի չէ, չեմ ուզում։ Հիմա այն եմ ասում, այսպիսի հարցեր տալուց, ուղղակի նաև մարդկաց բացատրիք, ինչ կարող է լինել հետո։ Աղջկան թուրքը կտանի, եթե Եվրամիության անդամ դառնա։ Որ տարածվում է, հա, թուրքը գամես կուտի, աղջկան կտանի, չէ, հա, Արցախի պարագայում տարավ մեր սխալ քաղաքականության ընթացքում 30 տարիների ընթացքում։ Հիմա չվերադառնանք, էլ է դրան։ Գիտեք, ոնց է, այս բանը փակեն 30 տարվա ընթացքում, ուրեմն չէ, մի փակ, ես մի հատ կարտա այդ նոր փակ։ 20 տարի ընդհանրապես։ Ես մի հատ կարտա, ես Շուշյանի հետ։ Նոր խոսեցիք դու կարտա այդպես։ Ադրբեջանը մտածել նույնիսկ։ Ադրբեջանը շատ լավ մտածել է, պատրաստվել է։ Այդ ժամանակ արդեն քիչ է, 2006 թվականին Հայաստանը մեր ջերկիների ոչ մի բանի մասին չի մտածել։ Չէ, բայց շատ լավ զինվել է, պատրաստվել է։ 30 տարի, 30 տարի ունեցել է 10 տարի։ Մենք Ուկրաինա, չէ, թույլ տվեք, դուք խոսեցիք, հիմա խանգարում եք, ես խոսեմ։ Խոսեցիք, չէ՞ դու։ Չէ, սխալ բաներ եք ասել, դրա համար ես հիմա փոփոխ եմ ասել։ Այն որ ասում եք, դու
դուք ձեր ասածները ասեք։ Չէ, բայց եթե իմ հարցին պատասխանեք, ովսեր, իմ հարցին պատասխանեք։ Դեռ ասում եք որ սերբանում է, հենց դրա համար է սերբանում, որ թուրքը կգա ձեզ կուտի, ռուսը պետքա պաշտպանի, հա, թուրքից։ Այնա պաշտպանելա, տեսանք ոնց պաշտպանեց։ Ստիպած է Հայաստանը գնում է ճանապարհով, մի ընդհատեք ինձ, թույլ տվեք ես իմ խոսքը ասեմ։ Ուրեմն որ խոսքը գնում Ուկրաինայի հետ համատություն եղան, ի տարբերություն Ուկրաինայի, Վրաստան և Մոլդովայի, մեր ժողովուրդը, ոչ թե ես վաղուց եմ եղել ջատագով երամության անդամության, բայց ժողովուրդը իր կարծիքը փոխել է, վերջերը ստիպված, որտեղ տեսելա որ Ռուսաստանը այդ անվտանգություն ապահովողը չի ապահովում, հերիք չի, թիկունքից հարվածում է։ Հիմա ասել որ չէ, ոչինչ որ հարվածում է, ոչինչ որ դավաճանում է, ոչինչ որ գլխների սարկում է, մեր տարածքներ ուզում է փոքի Զանգեզուրի միջանցքը արդեն ինքնելա մի ասել Ադրբեջանի անունը դրելա միջանցք որ փոքի մեզանից այսա ոչինչ բայց հանգարտ չգնանք դեպի Եվրոպա որովհետև թուրքը կդառնա մեր մեծ ախպերը գիտեք ո՞նց վատելա լինում չկա թուրքը պետք է դառնա մեր մեծ ախպերը ամերիկան բոլոր այդ ՆԱՏՕ-ի մեծ ախպերն է վաղուց իսկ ամերիկան ուզում է գա այստեղ ամերիկան էլ է գալիս եվրոմիությունն էլ է գալիս չեք տեսնում ատոմային էներգետիկանով է պատրաստում զարգացնել մեր ատոմակայանով էլի թույլ տվեք ավարտը մի խանգարեք ատոմակայանի վերաբերել արդեն պայմանավորվածություններ հաստատեցի միացյալ նահանգները որ գնում է ճիշտ է թե չէ այսօր ռազմական փորձագետները ովքեր են տրեյնինգներ անում մեր բանակը ֆրանսիացիներն ու ամերիկացիները ում զենքերն ենք մենք ստանում այդտուն ֆրանսիական լիցենզիայով հնդկաստանից ֆրանսիական լիցենզիայով հիմա էլ արդեն ուղիղ ֆրանսիայից ասում եմ եվրոպան անվտանգության մասին չի կարող է եվրոմիությունը միայն այդ գործիքն է կիրառում բայց եվրոպական երկրները ամենաժամանակակից տեխնոլոգիապես բարձր որակի զենքեր իրենք են արտադրում ֆրանսիական զենքերը մենք պետք է լավ աշխատենք որ ավելի բարձր որակի Զենքեր մենք ստանանք Ֆրանսիայից։ Մեր անվտանգությունը, այո, դրա մասին է, հենց անվտանգությունից երբ որ խոսում ենք, հենց դրա մենք էլ ենք խոսում անվտանգությունից, բայց Եվրոմիության միջոցով պետք է ապահովենք, Եվրոմիության երկրներից ստացած զենքով պետք է ապահովենք, դիվանագիտական ճնշումներով պետք է ապահովենք, որ Ադրբեջանը նաև չհանդգնի ինչ որ էսկալացիայի եւ այլնի գնալ։ Ինչի մասն է խոսքը։ Եկեք Հնդկաստան մտնենք։ Ավելի շատ զենք հատալիս։ Թող Հնդկաստանը։ Մանիպուլյացիաները, հա, ժամանակը քիչ է, եկեք մի կարևոր հարցի մասին էլ, հա, շանտեսենք։ Իսկ Հայաստանի քաղաքական իշխանությունը ի՞նչ դիտորոշում ունի։ Ենթադրենք դուք հավաքեցիք այդ 50,000 ստորագրությունը, ազգային ժողովը պետք է արդեն ընդցակ տա կամ չտա։ Ինչ է կարծում, հակված է թե չէ։ Սպասողական վիճակում են, իրանք էլ են միշտ մտածում, որ կա ինչ-որ արտաքին քաղաքական իրադարձություններ, որոնց պետք է հարմարվել, որոնց պետք է արդյունքներ իմանալ, նոր որոշում կայացնել։ Մենք կարծում ենք հակառակը։ Այդ մեր որոշումն է ազդելու նաև այդ արտաքին իրադարձությունները մեր վրա ոնց կազդեն։ Նույն միացյալ նահանգների ընտրություններին են սպասում, ես կարծում եմ իշխանությունները տեսնեն ով է ընտրվում, Վրաստանի ընտրությունների արդյունքներին են սպասում։ Եվ մենք մեր դիրքորոշումն է բոլորի հակառակը։ Այս process-ը սկսելու համար դրան սպասել պետք չի, ոչ մեկ չի ասում, որ այս որոշման դու միանգամից հայտ ես ներկայացնում Եվրոմիության նորից։ Սա օրենք օրենսդրական նախաձեռնություն է, որում գրված է սկսել գործընթաց Եվրոմիության անդամակցության վերաբերյալ։ Պատրաստ եք դրան, որ ազգային ժողովը կանտեսի ձեր 50,000 ստորագրությունը կարհամարի եւ դուք ստիպված լինեք 300,000 ստորագրել։ Մենք ուզում ենք ելնել իշխանությունների ամեղության կանխավարկածից եւ նաեւ բանական լինելու տպավորություն ունենք իրենց վերաբերյալ, որ իրենք կընդունեն դա։ Եթե չընդունեն, այդ ժամանակ կքննարկեն։ Տիգրան, իշխանությունների մոտեցումը այս հարցում ի՞նչ է կարծում ինչպես։ Իշխանությունները չեմ կարող ասել անմիջապես, բայց որոշակի չափով ներգրաված են այս հարցերում։ Նախաձեռնող խմբի մի քանի անդամ պարբերաբար Նիկոլ Փաշինյանը դեն հանդիպում, կարծեմ համանախագահան Արտակ Զեյնալյանը ինքնաբերաբար պրոիշխանական ֆրակցիա անդամ է, այսինքն այստեղ իշխանությունը ներգրաված է, բայց այն մասով, որ ինչ որ պահին կարողանա որոշակի խաղեր տալ, բայց իշխանությունը գլոբալ առումով պրոեվրոպական, իմ կարծիքով անձնական պրոթուրքական, բայց առնվազն այս նախաձեռնության դեմ չի եւ որոշակի քայլեր չի ձեռնարկի, որպեսզի այս ձեռնարկը տապալվի։ Ես ուղղակի մի փոքր բան ավելացնեմ անվտանգությամբ, պարոն Խուրշիդյանը ասում որ եվրադիտորները այստեղ եկել են եւ դրանից հետո մի սանտիմետր հող չի հանձնում, չի հանձնում, որովհետեւ տենց է հանձնում։ Պատերազմ չի լինում, որովհետեւ Նիկոլ Փաշինյանը 4-ը գյուղ Հայտում հայկական հող Տավուշից իրավիճ տաշան գնացնում որը արդեն հա հայկական հողերի մասն է Հայաստանի առաջնորդի մասն է ինչի չի լինում որովհետև դիմադրություն չկա որովհետև տալիս է սահմանությունը փոխում անկախության հրճակագրից հրաժարվում Արցախն է տալիս 4-ը գյուղն է տալիս անկախ դեմ դրա համար պատերազմ չկա այդտեղ եվրոպական դիտորդներ որևէ կարծիք Տիգրան հաղորդումը գրեթե ավարտված է մի նախադասությամբ ասեք ի՞նչ է կուզեիք որ ձեր այսօրվա խոսքից հերոստատիտողը հիշեր Ես կուզենայի, որ ընտրությունը անունից ես էլ եմ ասում, բուն Եվրոպական միության անդամ կամ ՄՆ-ի անդամ դառնալը, այստեղ միշտ մտածել պրո հայկական
մտածելակերպ ունենալ։ Ես էլ եմ ասում, ես միշտ ասում եմ, դա եթե վաղ է Ամերիկայի Միացյալ Նահանգները, ճանաչի Արցախի անկախությունը, ամերիկյան ռազմաբազան կտեղադրի Ստեփանակերտում եւ դիվանագիտական հարաբերություններ կհաստատի Արցախ, ես ԱՄՆ-ի դրոշը կգամ, կգնամ դեսպանատանդ կողջունեմ։ Ժողովրդին պետք է ասել ընտրություն անելուց, արեք ոչ թե եվրոպական կամ պրոռուսական ընտրություն, այլ արեք պրոհայկական ընտրություն։ Հասարակ մի նախադասից շատ ավելի արևմտամետ է, որտեւ ես այդ աշճանի, ասենք, ես հայամետ եմ, ես հայամետ եմ, ես արցախամետ եմ, ես արցախամետ եմ, ես հայամետ եմ, ես ինչ է, բացատրոսի հայամետություն, մենք անցել ենք մեր ժամանակը, հոսեփ մի նախադասությամբ ձևակերպեք, այդ ինչն է, ես հայամետություն օրինակ եմ ձեզ տալիս, այս մասին է խոսքը, որը որ պարոն Քոչարյանն էլ է շատ ուզում, որ նաև Արցախում դա լինի, բայց դրա համար պետք է քայլեր անել։ Հնից չի, որ մենք նստած տեղը պետք է ամերիկացիները գան ասեն, ինչ անենք ձեր համար, բերենք որտեղ դրոշը դնենք, որտեղ ռազմաբազա դնենք, կամ եվրոպացիները ասեն, ամենուր հրավիրեն պաշտոնապես, հա, Եվրոհանձնաժողովի մակարդակով, մենք էլ ցենց դնենք, մտածենք, գնանք թե չգնանք։ Այդպես չի, դու պետք է քայլ անես, դու պետք է քո դիրքորոշումը ցույց տաս, որ իրանք էլ այդ ամենը պատասխան քայլերով անեն։ Մանավանդ իրանք իրենց ցանկությունը ցույց են տվել, իրենց պատրաստակամությունը մեզ աջակցելու ոչ միայն ցույց են տվել, այլ աջակցում են ի տարբերություն Ռուսաստան։ Մենք մեր դիսկորոշում արեցինք, շնորհակալ եմ, հիշեցնեմ, քննարկում էինք Եվրոպային անդամակցելու հարցի վերաբերյալ հանրակվե անցկացնելու շուրջ ստեղծված իրավիճակը եւ զրուցակիցներս էին Եվրակվեի նախաձեռնող խմբի անդամ Հովսեփ Խորշուդյանը ու մեդիա փորձագետ Տիգրան Քոչարյանը։